փակեն մեկ այդ բյուջեն փող չի լսվելու, որտեղ մեզանից այդ փողը գնում, չէ՞։ Բա տալու այդ փողը։ Իրանք իրենց անձնական Բայց տատի թոշակ են ավելացել, չգիտեմ ինչ են, բա ում հաշվին են ավելացել, բա թող աշխատեք որ ավելանա տատի թոշակը ավելի շատ անա, 10-ի տեղը 20 դառնա։ Ով չի ուզում։ Ձեր ծնողը 10,000-ի տեղը 20,000 ստանա, չեք ուզում։ Ուրախ չեք լինի։ Բա ում շնորհքով պետք է լինի, մեր շնորհքով պետք է լինի։ Ինչ անենք, չաշխատենք, հա, գնանք փող մուրանք, հա։ Այս բան քանի տաղավար արդեն փակ։ Դե նայեք, տեսեք, ախր դուք լրագրողներ եք, հետաքրքիր մարդիկ եք, հասկանում եք, դուք ամեն ինչից տեղյակ եք, ուղղակի գալի մեզ խոսացնում եք, ջղայնացնում եք։ Իմանաք քանի տաղավար է այստեղ փակ։ 24, 34, 44 ներքևի շարքը չի աշխատում, դռները պլոմբացա, միակ դուռա, 5-րդ մուտքն է, մենակ բաց, վերջ։ Բոլոր տեղից հարցնում են, բարիժ մոլը փակա, չէ, արիժ մոլը բաց է։ Մենք ամեն ինչ հրաշք կա, բայց մենք ձեզ ենք հարցնում, որ դուք ձեր բառերով ասեք։ Այդ ցավը տանեմ, մեր բառերով ինչքան ասենք, մեր բառերով ասում ենք ճանապարհը փակենք, պարոն ոստիկան ասում է չէ։ Բա ցավը տանեմ, քիչ ես թողում, փակենք, որ ավելի պարզ լինի։ Ասենք մի չէ ներկայացնում ենք ոչ մի պատասխան մեր ու գնաց, վաղնել է նույնը, միսանել է նույնը, ինքնորեն է նույնը։ Շաբաթով չաշխատենք, ջան, այնա տարածքը քիչ եք նկարում, այնա վիսակավորդի տակ չի աշխատում, քիչ եք նկարում ուղարկե։ Վիսակավորդի տակ չի աշխատում։ Այ քեզի բան։ Ես абսուրդ է էլի ուղարկի, խոսքի ով խոսում է 50 հատ ոստիկան է բերում, հա ինչ։ Ինչ դրանով ինչ, հարցեք լուզելու դրանով։ Հիմա ձեր հաջորդ քայլերը ո՞րն են։ Հաջորդ քայլը վաղը ուրբաթ է, շաբաթ է, կիրակ է, շորի բազարներ է գալու։ Ավելի լայն մասշտաբով դուրս են գալու խոսանք։ Վաղը մեկ այս հարցին լուծում է տա, չէ տալու վերջով։ Սենց չի կարելի բախտի բերն թողել։ Այդքան է ճիշտ։ Հա ինչ, ուր են տանում, մինչև ուր։ Մինչև սաղած գժվենք մարդասպան դառնանք, հա։ Սոն ամեն մեկ եկել է 5,000 դրամ փող աշխատի, չի աշխատում, կարաք դուք լրագրողներով կարաք իր օրվա 5,000 տակ։ Չեք տա։ Չէ, բայց ոստիկանները հաստատ կտան, էլի։ Ոստիկաններին հենց հիմա ջուր պետք է տան, որ մարդիկ խմեն, արդեն արևի տակ 3-4 ժամը կանգնած են։ Իրանք կտան, իրանք մեր կողմից։ Մոլի տնօրինությունը ինչ-որ խոսակցություններ եղեն քննարկում։ Տնօրինությունը ինչ անի, տնօրինությունը մեր նման մարդ է, ինչ անի տնօրինությունը այդքան ասեց ախր։ Վայ, տնօրինություն։ Մենք ենք տնօրինությունը։ Այս Արիժ մոլի տնօրինությունը մենք ենք, աշխատողներն են եղավ։ Ով աշխատում է այս Արիժ մոլը ինքնատնօրենը։ Որտեղ մենք ենք վարձակալը, մենք ենք փող տալիս, մենք ենք պետությանը բյուջեին գումար տալիս։ Տնօրինությունը ինչ անի։ Դա մի հատ X մարդ է, որը որ կարողանում է կառավարի, всё։ Մնացածը մենք ենք, այս ցավը տալեմ։ Ասենք մենք որ չաշխատենք, տնօրինությունը տեղ ինչ, ով։ Ինչ գործունեություն ունի։ Կներեք էլի հուզած եմ, ուղղակի չի կարելի, ասես մարդկանց չի կարելի ճնշել։ Կինա, տատիա, պապիա, հայ, էսի չի, մանուշակ մանկապարտեզն է, ինչ է, էսի ինչ է, դրանը ուր են գնալու, ուր ենք հասնելու։ Ուր ենք հասնելու, լավ, ստեսորը ստե փակին, վաղն դե փակին, միսորն դե հետո ինչ, սաղից ջղայնացնում են, հա մեր ներվերի հաշվին, հա, պետությունը, շատ ուժեղ պետություն է, հրաշք, մի հրաշք, խոսանք, որ խոսանք, բայց ում թեմա չկա էլի, որ բացեն, ասեն ժողովուրդ ջան, գնացեք աշխատեք, ինչ անենք, այսպես մեր օրը անցնելու է, այսպես օրը սենց, վաղը սենց, մյուս օրը սենց, ու սենց գնալու է։ Դուք ձեր ընկերները այստեղ, սա այս ամեն ինչը քաղաքական էտապնդում եք համարում, քաղաքական մոտիվացիաներ։ Կարա եւ քաղաքական լինի, կարա եւ ոչ քաղաքական լինի, բայց փաստը մնում է, փաստը ինչ տենում ենք, նրա մասին բարձրաձայնում ենք մենք։ Փակա բազար են, կոմը փակել են բոլորը, շարքերը փակել են բոլորը, մարդ չի մտնում ժողովուրդը իմանում։ Ծառուկյանի դեմ այս գործընթացները, այստեղ ամեն ինչ նորմալ էր, աշխատում եք, դուք մյուս բիզնեսները հիմա Վիսակավորտին ստելը կարգո էր այդ ժամանակից կար էլ։ Միշտ է եղել ստե վիսակավորտի։ Դուք աղեք էլի, հարցնում եք քաղաքական չէ։ Մենք սովորական աշխատող մարդ ենք։ Չէ, չգիտեմ, լավ էլ գիտեն, ուղղակի մեզ են խոսում, մեզանից են ուզում հասկանան, որը ինչ է, բայց դե մենք էլ սենց պետք է բացատրենք, ուրիշ բան չունենք ասելու։ Չեմ արդեն, որովհետև այստեղ Ասուտ տվինել ես փողոցները մենք էլի։ Կարան լինեն, բայց դա բանա փոխվում։ Բան չի փոխվում, բայց դա քյոնը ԿՊ-ին ընտրածներ ինչ են մտածում։ Դե հենց այդ հարցը մի հատ կարելի է իրանց տալ, մի հատ տենանք, դե հիմա դա կարևոր չի ով ում անդրես, դե կարևոր է նա սաղ փողոց էր փակել։ 18 թվին։ Այդ որ օրենքով էր կարելի փակել։ Հիմա որ օրենքով չի կարելի։
ինձ էդի շատ հետաքրքիր մի հարց է, էլի։ Սաղ է շուկան, Դուք եք եղել փողոց։ Բոլորը, Բոլորը։ մարդ եղել է, որ չի եղել։ Դե հիմա փաստը էս է։ դու վիսակավորտնից եկաք հասակ իմ փոշմանել չփոշմանել ունեցի մի քիչ լուրջ չէ էլի։ Եթե իմ անձնական կարծիքը շատ այտենց հետաքրքիր է բոլորին, դա ուրիշ բան է։ Մենք հիմա հավաքվել ենք այս շուկայի հարցը լուծենք։ Չենք հավաքվել տենանք ես Դու մի քիչ փոշմանել։ ախր ես Խաչաձև հարցեր ես տալիս, վիսակավորտնին 20 տարյա դրած է։ Որ փողոց են փակել, շատ է այսօր Հիմա դու քո աշխատանքն ես ես քեզ հասկանում եմ, ցավդ տալեմ, այդ Խաչաձև բարձր բարերով։ Մացել գնացել է, բայց դա հետ հայացի։ Հիմա այս ընտրություններին էլ մարդ կարելի է հագին ձեր ասածի նման իրենց են ընտրել, բայց ինչ, հիմա փաստը մնում է փաստ, որ իրենք չեն աշխատում, չէ՞։ Չէ՞։ Նացի մեզանի։ Ինչի մասին է խոսքը։ Բոլորը աշխատանք եք կատարում։ Աշխատանքի եք դուրս եկել։ Մենք էլ ենք դուրս եկել աշխատանքի։ Բայց չենք Մենք էլ ենք ուզում աշխատում։ Մենք աշխատել։ դու հենց հիմա դուք աշխատում եք, մենք չենք աշխատում։ Բոլորն էլ աշխատողներ ունեն, բոլորն էլ արկ են վճարում, մեկը լավ, մեկը վատ, բոլորն էլ այստեղ բիզնեսմեններ շատ քիչ կան, չկան կամ էլ այս մեր պետությունում բիզնես հասկացողությունն էլ մի քիչ են չի Թողեք մարդիկ աշխատեն իրանց օրվա հացի փողը տանեն, վիսակավորտնին դրած շուկա եք փակում, մի հատ էջերով գցում են, որ փակ, մի հատ էս են ինչ են ուզում։ Ուզում ենք հասկանանք, փակվում է, ամբողջ շուկան փակեք, ասեք այս հիմնավորումով փակում է, այսօր ձեզի շուկա գնացեք աշխատեք։ Դե դուք հիմա քաղաքական եք, ինչա կանեք, դա արդեն մենք հայկական ենք, Հայաստանում ենք, ուզում ենք մնանք ստե աշխատենք, ապրենք։ Մնացածը ինչ են իրար մեջ անում, մեզի հարցնելու չի, էլի։ Բոլորն էլ լավ տենում են ինչա կատարվում, էլի։ Ոստիկանները ինչ են ասում, ինչ պատճառով են Ոստիկանները հետ չենք խոսացել։ Անձամբ ես չեմ խոսացել, որ ասեն կամ չասեն։ Գիտենք, որ վիսակավորտնու պատճառով փակել են։ Դրան մասնագետներ կան, այդտեղ չեն փակում։ Ես իմ կարճ խելքով, որ ես վաբշե ոչ մի բանից տեղյակ չեմ, հասկանում եմ, որ դրան ծանուցում են, որ սա չի կարելի գործունեություն ծավալել։ Հետևից գալիս են տենում են ուղումներ, շտկումներ եղել է, թե չի եղել։ Չեն գալիս մի օրվա մեջ լենտը քաշում են, ասում են, ով ինչ ապրանք ունի ներսը թող մնա, բայց մարդիկ վարկ են մուծում։ Այսօր կա մի հատ ինչ-որ գործանող, որ վարկի տակ չի։ Վարկ են մուծում, բա ոնց կան։ Կնայեք ինձ զանգ է գալիս։